փոփոխություն դեղեր գնելու ընթացակարգում։ Մարտի 1-ից անընթերների ձեռագրով դեղատոմսերին փոխարինելու են գալիս էլեկտրոնայինները։ Բժիշկը էլեկտրոնային եղանակով դուրս է գրելու դեղը, որից հետո պացիենտն անձնագրով գնալու է դեղատուն։ Փոփոխությունները մտահոգել են հատկապես տարեցներին, ասում են, հեշտացնելու փոխարեն ավելի են դժվարացնում մարդկանց կյանքը։ Թշակառու մարդիկ եք տարիքով ինչ Electronic. Թող դեղատոմսով տան, էլ ինչ բան է, այդքան երկար պատմությունները։ Այս դեպքում ավելի դժվար է լինում, քան ստե առաջ։ Ինչ դեղը որ գիտեմ, որ ինձ օգուտ այդ մոմենտին, գնում եմ միանգամից վերցնում, այլ բժշկի չեմ գնում։ Փոփոխություններին լրիվ դեմ եմ, որովհետև ես կարող բժշկի չեմ գնում ու արդեն գիտեմ իմ օրգանիզմին, իմ ծանոթեմ ու ես կարող եմ գնալ միանգամից գնել դեղ։ Եթե պացիենտն ի վիճակի չէ գնալ դեղատուն, հաշմանդամ է կամ անկողնային, հետազոտվելուց հետո կարող է մեկին լիազորել իր համար դեղ գնել։ Լիազորված անձը նույնպես առանց անձնագրի չի կարող գնալ դեղատուն։ Հիմա ես մենակ եմ մնում, ում ուղարկեմ։ Հիվանդ մարդիկ, հիվալիդ մարդիկ, այդ ում խնդրեմ, որ գնա բեր։ Ինչ անի պացիենտը, եթե դեղատոմսով նշանակված դեղը դեղատներում չկա։ Ստացվում է փոխարինող դեղ նշանակելու համար երկրորդ անգամ պետք է այցելել բժշկի, տարակուսում են քաղաքացիները։ Առողջապահության նախարարության մասնագետները պարզաբանում են, փոփոխության նպատակը դեղատների հաշվետվողականությունն ու պացիենտին վերահսկելն է։ Բժիշկը նշանակելուց հետո տեսնում է, որ պացիենտը մոտեցել է, վերցրել է դեղերի որոշակի քանակ կամ ավարտել է դեղերի քանակը ամբողջությամբ ստացել է, ինչը նախկինում հնարավոր չէր վերահսկել։ Ամբողջությամբ տվյալների ամբողջականությունը, ինչքան դեղ է սպառվել, ինչքան դեղ է դուրս գրվել, քանի պացիենտ է ստացել դեղերը, այս բոլոր հաշվետվողականությունները գրանցամատյաններով և հաշվետվական ձևերով հասանելի կլինեն։ Բժշկի սենյակից պացիենտը գնում է ուղիղ դեղատուն և որևիցե ստորագրության և կնիքի համար, չի կանգնում լրացուցիչ հերթեր, չի ծախսում ժամանակ, խնդիրներ ունեինք, երբ բժիշկը մի այլ դեղ էր նշանակում, դեղատան աշխատակիցը ինչ-որ պատճառներից ելնելով փոխում էր թե անվանումը, թե ուրեմն չափականակը եւ այլն, այստեղ արդեն այդ հնարավորությունը չի ունենալու դեղագետը։ Նոր կարգավորմամբ մարտի 1-ից քաղաքացիները առանց էլեկտրոնային դեղատոմսի չեն կարող գնել հակաբիոտիկ, հակասնկային, հակամիկրոբակտերիային, հակավիրուսային դեղեր, իմունային շիճուկներ ու որոշ այլ դեղեր։ Քաղաքացիների խոսքով այս կարգավորումը մի շարք խնդիրներ կարող է առաջացնել։ Մարտ հիվանդանում է, կարող ասենք ապտեկայից մի հատ հակաբիոտիկ առնի, հիմա պտետա բժշկի կարում ժամի է, բնականաբար լավ չի։ Գրիպ եմ, գնում եմ մի հատ դեղի պատճառով, տարբեր սենյակներ են անցկացնելու, մարդը ի վիճակի չի անցնի, ոնց անի այդ դեպքում, ինչ է անելու ինքը։ Նոր ընթացակարգով աշխատելու համար դեղատներին անհրաժեշտ է համակարգիչ և ինտերնետ, այլ ներդրում չի պահանջվում։ Բոլոր դեղատները պատրաստ են արդյոք էլեկտրոնային դեղատոմսով աշխատել, պարզ կլինի կարգավորումը կիրառելուց հետո։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։